Այժմ առաջարկում եմ տեղափոխվել Լիոն, Լիոնից մեզ է միացել այսօր իրավունքի և հիմնախնդիրների կարգավորման Կովկաս կենտրոնի նախագահ Հիլդա Չոբոյանը։ Բարև ձեզ, տիկին Հիլդա։ Բարև ձեզ։ Ապրիլի 24-ի հայոց ցեղասպանության տարելիցի օրը Ֆրանսիայի նախագահ Մակրոնն ասում է. «Եկեք վար պահենք ջարդերի, տեղահանվածների ու հալածանքների զոհերի հիշատակը»։ Բերեք սկսենք Ֆրանսիայի Հայաստանի նկատմամբ ուշադրությունից, տիկին Հիլդա։ Ինչն է այսօր կապում Ֆրանսիային ու Հայաստանին։ Նախ այս կապը պատմական կապ է, որովհետև գաղթանք, որ այս տարու սկիզբի ցեղասպանության հաջորդող դարիներուն և մնացորդածը գփոխեր համագրական շարժումները ստեղծել, համենայնպես համագրանքի արժանանալ և համագամության արժանանալ եվրոպական զանազան երկիներու կողմէ, այդ երկիներու մեջ բացառություն կգազմեր Ֆրանսան, որ միշտ հագարակ պատմական իրողություններուն, հագարակ պատմական այսպես ասած թավաճանություններու և այլն, որ միշտ հայության հանդեպ այսպես պամը ժողովրդի մեջ և հասարակության մեջ այսպես պամը ունեցած է, համագրանքի շարժումներ, Ֆրանսայի մեջ է, որ դեղի ունեցած է, օրինակի համար 19-րդ տարու վերջավորության չարտերու, հետևանքով գազմված Պրո-Արմենիա շարժումը և այլն, և այս բոլորը կվգայեն ադով, որ Ֆրանսայի մեջ հադուկ այսպես հետաքրքրություն մգա հայոց պատմության վերիվայրումներու հանդեպ, մասնավորապես չարտերեն վերջ 1896-ի չարտերեն հետ, քաղաքական շրջանակներում մեջ մեծ բանը ստեղծված է։ Հիմա անշուշտ, որ երկրորդ հանգամանքը կա, որ է իրականության մեջ հայ համայնքի ներկայությունը, այստեղ քաղուտը ստեղծված է և արևմտահայերենի իմաստով քաղուտ, այն իմաստով, որ հայ համայնքը Ֆրանսայի մեջ իր փաստերը տված է երկար կյանքի ընթացքին, մոտավորապես 100 տարվա ընթացքին, իր համարգումի և այսպես գրտնակի ինքնության փաստերը տված է, որ թե ֆրանսացի և ֆրանսայի համար պայքարած ժողովուրդ է, և թե իր արմատներուն գարչած և իր պատմության կարևորության կիդագից, իր ինքնության մեջ իր պատմության կիդագից հատվածմն է, հետևաբար այս համարգումի բացառիկ մեկ, բացառիկ թվացող այսպես մեկ ցևը Ֆրանսայի մեջ մեծ ճանաչում կդաձե ֆրանսական հասարակության մեջ։ Ես մտածում եմ կխոսեք նաև Ֆրանսիայի Կովկասյան հետարքրության մասին, որտեղ Հայաստանի դերը իսկապես ուշագրավ է։ Ես այդ մեկը երկրորդական և նույնիսկ երրորդական կհամարեմ, որովհետև եթե հայ համայնքություն չունենար և եթե նախորոք այս սկացումները և այս դրամատրությունները կոյություն չունենային, կարծեմ, որ Ֆրանսայի մեջ առնվազն հասարակական կարծիքի մեջ Կովկասը կոյություն չունի։ Հետևաբար կարծեմ, որ այս բոլորը գուկան անցյալեն և ներկային, ներկայի հայ համայնքի կարևորություն են, այսինքն հայ համայնքի ստացած գշիրեն, ցեղբերած գշիրեն։ Մյուս հետաքրքրությունը իմ կարծիքով երկրորդական է, թերևս այսօր վերջին ամիսներուն, այսպես արևմուտքը որոշ նկատառումներ է մեկնելով հետաքրքրված է այս տարածաշրջանով, մասնավորապես Ուկրաինայի պատերազմի հետևանքով ստեղծված գացության փերումով, ուր գուզեն այս կամ այն ձևով Ռուսաստանին վնասել կամ Ռուսաստանի թերակատարությունը չեզոքացնել դարբեր շրջաններում մեջ, ի մեջ այլոց նաև մեր տարածաշրջանի մեջ, այս մեկը այո գոյություն ունի, բայց իսկապես առաջին հերթի վրա չէ, որ պիտի թվի այս հանգամանքը։ Տիկին Հիլդա, Միացյալ Նահանգների նախագահ ապրիլ 24-յան ուղերձում կրկին կիրառել է ցեղասպանություն եզրույթը։
Հիշում եք, ես հիշում եմ, մենք մի ժամանակ խոսել ենք այդ մասին, որ դա շատ կարևոր հանգամանք է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը հաստատելու ճանապարհին։ Հիմա երկրորդ անգամն է Բայդենը այդ եզրույթը կիրառում է։ Էֆեկտը տեսնում եք դրա։ Քաղաքական էֆեկտը, ասենք։ Ուղիղ էֆեկտ ոչ, հույթյուն չունի, ընդհակառակը իմ կարծիքով այս մեկը դեղմը կներկայացվի որպես բարեկամեցողության մեկ արտահայտություն, որպեսի մյուս կողմը չեզոքացվի Թուրքիայի մասնավորապես Ադրբեջանի հետ իրենց ունեցած բարելավող հարաբերությունները, կարծեմ, որ այստեղ այլևս ցեղասպանությունը իր արժեքը գործընծուցած է, ցեղասպանության եզրույթը իր արժեքը գործընծուցած է, որովհետև այն պայքարը, որ դարվեցավ երկար տարիների վեր, ոչ միայն անվան համար էր, այսինքն ցեղասպանություն գոչելու համար էր, այլ ցեղասպանության ամբողջ դարողությունը արժևորելու համար դարված էր։ Այստեղ այսօր դարավին այդտեղ չենք հասած և իսկապես մեծ խնդիր է այս մեկը համենայն թեպս Միացյալ Նահանգներու համար։ Եվ ոչ միայն, չէ՞, Միացյալ Նահանգների, բերեք հետ նայենք 109 տարի այդ ահռելի ժամանակահատվածում ինչ ջանքեր են գործադրվել այդ ճանապարհին։ Եվ ուր է արդյունքը դրա։ Ուր է արդյունքը դրա։ Այո, ես կգարձեմ, որ պետք չէ ցեղասպանության ճանաչումը թերակնահատել, այլ այդ ճանաչումի վրա գառուցել ուրիշ բան, որովհետև դեղմը պետք է ասել, որ այս ջիքերը թափվեցավ 60-ամյակներին ետք, այսինքն 60-ական, 70-ական թվականներին ետք սկսան այս ճանքերը վերա կազմակերպվել, ասեմ, որ այդ տարիներուն բոլորովին մորցված մեկ երևույթ էր ցեղասպանությունը, պատմական մեկ իրողություն, որ հանրային գարդիկներու աչքեն բոլորովին վրիված էր և բոլորի կողմե մորացության դրված էր, ցեղասպանության փաստաթուղթ տերը թարակներու մեջ կգտնվեին և ոչ մեկ քաղաքական ուժ արևմուտքի մեջ առնվազն, ոչ մեկ քաղաքական ուժ այս հարցը որպես այսօրվա իրականություններում հետ առնչվող խնդիր նկատի չէր առած։ Հետևաբար եղավ ինչ-որ կարելի էր ընել, այսինքն կարելի չէր սովետական միության դիրապետության ստանի վրա, սփյուռքը իր ուժերով կարող չէր այս ցեղասպանության խնդիրը ուղիղ այսպես պահանջադիրական խնդրի դերածել։ Պահանջադիրությունը պիտի փխեր և պետք է փխի ճանաչումեն։ Ինչ որ կարելի էր եղավ, այդ եղավ։ Հիմա այդ եղածի վրա, այդ ցեղբերումներու վրա գառուցելու մեծ խնդիր ունենք, եթե մենք կարողանանք այդ գառուցումը ընել, իրագործել, կարծեմ, որ ցեղասպանության ճանաչումը կարևոր մեկ հանգրվան պիտի ելնար։ Բայց եթե մենք այդ ճանաչումը թերակնահատենք և այդ ճանաչումը չեզոքացնենք մեր կորզողություններով, ինչպես որոշ չափով կպատահի այսօր, կգարձեմ, որ իսկապես հայ ժողովրդի համար մեծ դժբախտություն մնա այս մեկը։ Դուք այդպեսի միտում եք նկատում։ Դուք հիմա այդպեսի միտում եք նկատում։ Ես այդպեսի միտում կնկատեմ, այո, արդեն իսկ 30 տարիներու ընթացքին Հայաստանի արտաքին քաղաքականությունը, ցեղասպանությունը որպես այսպես քաղաքական կորզոն չնկատի չարավ և այսօր հակառակ ուղղությամ այսպես նշանները կտեսնենք, երբ քաղաքական թեմքեր գուզեն, անուններ գուզեն ցեղասպանության այսպես ճշմարտացիությունը փաստելու համար, երբ այսօր կտեսնենք կարևոր այսպես թեմքեր, քաղաքական թեմքեր ասել, որ մենք մեր այսպես մեր հայ ժողովրդի հոգեբանությունը պետք է փոխենք ցեղասպանության հանդեպ, Արարատի մասին կխոսվի, մեր սահմանադրության մասին կխոսվի, ճնշումներու դակ և այլն, այս բոլորը միատեղ առնված ետ քայլ կնկատեմ Հայաստանի կողմէ, Հայաստանի իշխանություններու կողմէ։ Թուրքական կողմը այսօր նորից հիշեցրել է
15 թվականի իրադարձություններն ուսումնասիրող համատեղ հանձնաժողով ստեղծելու առաջարկի մասին։ Գիտեք ինչի մասին է խոսքը, այդ առաջարկը առաջին անգամ եղավ 2005 թվականին, եթե չեմ սխալվում։ Պատմաբաններու հանձնաժողովը։ Ինչի է ուզում հասնել այս նպատակով Թուրքիան, ինչն է Թուրքիայի ծրագրի խորքը։ Թուրքիա գուզե իր փաստերով, իր հադուկ փաստերով ցույց տալ, որ այդ մեկը ցեղասպանություն չէ, բայց հագամարդություն է հայերու և թուրքերու միջև։ Իսկ որտեղ են այդ փաստերը, ինչու մինչև հիմա չեն հրապարակում Թուրքիան։ Իրենք կսեն, որ հրապարակած են, բայց անշուշտ որ չեն հրապարակած, իրականության մեջ մեծ խեղաթյունում մգա այս խնդրի մեջ, և առաջինորեն շատ հստակ է, որ իրականության մեջ այս մեկը քաղաքական գործընթաց է և ոչ պատմագիտական գործընթաց, որովհետև այսօր մենք գիտենք նաև, որ նույնիսկ թուրք պատմաբաններ իրենք է, որ թուրքական արխիվներու վրա, թուրքական փաստաթուղթերու վրա հիմնված գադարած են այնպիսի ուսումնասիրություններ, այնպիսի հետազոտություններ, որոնք նույնիսկ հայ պատմաբաններու կողմէ չեն եղած։ Հետևաբար կգարձեմ, որ այս մեկը միայն և միայն քաղաքական այսպես պամը ստեղծելու, ոլորտը ստեղծելու միտում ներկայացնի է, որ կարողանա Հայաստանի վրա հավելյալ ճնշումներ տնել և ոչ ավելի։ Այս մեկը և մենք շատ հստակ կերպով տեսած ենք առաջինորեն, որ Թուրքիա իսկապես չուզեր ոչ մեկ բան փաստել, ոչ մեկ բան ըստուկել այս հանձնաժողովներու կողմէ։ Եվ հետո ոչ միայն մեր, այսինքն հայկական կողմի պատմաբանները, բայց նաև ոչ հայ պատմաբաններ այսօր գմերժեն ցեղասպանությունը ժխտող պատմաբաններու հետ նույն սեղանի վրա նստիլ, և այս մեկը կարծեմ, որ շատ ճիշտ մեկ գեցվածք է, շատ թիրքորոշում է, որովհետև առաջին օրեն իսկ խեղաթյուրված հիմերու վրա տնել երկխոսությունը կամ միադեղ հանձնաժողովը արդեն իսկ խեղաթյուր է այս պատմական իրողությունները։ Տիկին Իլդա, բերեք վերադառնանք նորից Ֆրանսիայի դերակատարությանը, կասեք այսօր Ֆրանսիան ինչ դեր է կատարում հայ-ադրբեջանական օրակարգում և ինչ է կախված այդ դերակատարությունից։ Ֆրանսիայի այսօրվա Ադրբեջանի հետ ունեցած հարաբերություններու վատ տարածումը իմ կարծիքով սկսած է Ադրբեջանի կողմէ, որովհետև Ադրբեջան իր այս մղումի մեջ չէ ընդունած, որ երկիրներ կարող չհավատան իրենց այսպես խեղաթյուրված պատմության և իրենց բադումի այսօրվա իրողություններու իրենց բադումին չհավատացող ուժերքորություն ունենան։ Ֆրանսիայի մեջ այո երկու ոլորտ կար, և դագավին գա այդ ոլորտ, երկու դարբերությունը գա այդ երկու ոլորտներում մինչև, հասարակական ոլորտը և որ գներ արենա և խորհրդարանական ոլորտը և կառավարության իշխանություններու քաղաքականությունը։ Ուրեմն այս երկուքի միջև շատ հստակ տարբերություններ գոյություն ունեին, թեև գիտեք, Եվրոպայի մեջ բանի այսպես ոչ մգա, թիվանագիտական ոչ մգա գոյություն ունի, որ իրականությունները կընդունի և այդօր կողքին կփորձե այսպես համաձայնությամբ և երկխոսությամբ խնդիրները լուծել։ Ադրբեջանն է, որ չդիմացավ, չընդունեց այս ոճը և սկսավ թշնամական վերաբերմունք ունենալ Ֆրանսիայի հանդեպ, և Ֆրանսիայի այսօրվա գեցվածքը Ադրբեջանի հանդեպ պարզապես պատասխանն է Ադրբեջանի թիրքորոշումներում։ Հետևաբար կգարձեմ, որ այս բոլորը գրնան ժամանակավոր լալ, գիտենք, որ միաժամանակ օրինակ, երբ գիտենք Ֆրանսիայի և Ադրբեջանի հետ միջև եղած խնդիրները, գիտենք, որ օրինակ նավթային թոթալ ընկերությունը, կարյուրի մեծ ընկերությունը խոսակցության մեջ է, բանակցություններու մեջ է ադրբեջանական իշխանություններու հետ։ Հետևաբար այս բոլորը պետք չէ նկատի առնել որպես այսպես վերջնական մեկ վատ տարածում երկու երկիրներու հարաբերություններու մեջ,
պետք է նա իր մոդեն դեսնել, թե մի ուղ եղտան այս հարաբերությունները, այսօր սրած են, այո, բայց չենք գիտեր, թե վաղը ինչպիսի շարունակություն պիտի ունենա։ Այսինքն այդ հակասությունը զուտ դիվանագիտական, քաղաքական տարածքում է։ Երկու երկրների տնտեսությունները շփվում են միմյանց հետ նախկինի նման։ Չեմ, պիտի չսեմ, որ բոլոր տնտեսության բոլոր ոլորտները, որոնք գոյություն ունեին երկուքի միջև, կշարունակեն գործել, բայց առնվազն այդ մեծ ընկերությունը, որի մասին խոսեցա, Total ընկերությունը, գարձեք, թե Ֆրանսիայի իշխանություններին դարբեր բնակիտություն կմշակե Ադրբեջանի իշխանություններու հետ, և գիտեք, Ֆրանսիայի մեջ նաև շատ այսպես բանով գսվի, երկիզանքով գսվի, որ Total-ը ինքը առանցին քաղաքականություն գվարե Ֆրանսիայի իշխանություններին անգախ։ Հետևաբար դնդեսականը և քաղաքականը առայժմ իրար մեջ որոշ չափով հերույ են, բայց ոչ մեկ կրավական գոյություն ունի, ասելու համար, որ միշտ այսպես պիտի լինի։ Հետաքրքիր օրինակ է Միացյալ Նահանգների վերջին նախաձեռնությունը, Միացյալ Նահանգների կոնգրեսը սանկցիայի լեզվով է փորձում արդեն արձագանքել ադրբեջանական վարկագծին, առաջարկել է ադրբեջանցի պաշտոնյաների մեծ մասի իդեպ զինվորականներ են, սանկցիաներ նախատեսող օրինագիծ, դա արդեն գործնական քայլ կարելի համարել։ Այդ մեկը ևս խորհրդարանական ոլորտի պատկանող բաներ են, այդ կերպ պետք է տեսնել, թե իշխանությունները ինչպես կարձականք են, եթե հաջողի, և հուսամ, որ կհաջողի խորհրդարանական ոլորտի մեջ, տեսնենք, թե ինչ շարունակություն պիտի ունենա, ինչպես պիտի կորձատրության թվի իշխանությունների կողմը, առայժմ կգասկածին։ Եթեքին հիլ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնել են սկսել սահմանազատման գործընթաց, դե գիտեք երևի Հայաստանում դրա դեմ բավականին բողոքի ակցիաներ են տեղի ունենում, հատկապես Տավուշի մարզում, ինչ է կարծում սրա մասին, ուր կտանի մեզ այսպիսի, ահա։ Ես երկու բան կուզեի, երկու նկատառում ունեմ այս խնդրի մասին։ Մեկը այն է, որ մենք չենք գիտեր, թե ինչի հիման վրա է, որ այս սահմանազատումը և նոր սահմաններու որոշումը համաձայնության գահանքի։ Իմ գարձիկով այն հրճակագրի, որը գործել է խորհրդային պետության փլուզման պահին։ Այո, գիտեք, սահմանազատման օրենքներ գոյություն ունին, և խորհուրդը իր օրբաներ ունի, իր սկզբունքներ ունի, և այլն, և այսօրվա այս գործընթացը ոչ մեկ սկզբունքի կհետևի, ոչ մեկ այսպես միջազգային օրենք ջանցված պայմաններու կհետևի։ Սա մեկ։ Երկրորդ, տեխնիկ մեկ խնդիր կա այստեղ, ես չեմ գիտեր և չեմ տեսնել ամենայնպես, թե այս բանակցություններու ընթացքին հայկական կողմը ինչպիսի խորհրդականներու գտիմե, ինչպիսի խորհուրդներ գարնե, որ մեր խորհուրդներ գարնե, գարձեն այդ երևույթը կա, որ հայկական կողմը այսպես միանցնյա կամ մի քանի հոգիով որոշումներ կգայացնե, և պաշտոնապես ոչ մեկ մասնակիտական խորհրդի գտիմե, օրինակ աշխարհակրակետներու, օրինակ դնդեսակետներու, օրինակ, չգիտեմ, պատմապաններու, և այլն, ընկերապաններու, և այլն, ուրեմն այս բոլորը կգադարվին նեղ բաներում մեջ, միջանցներում մեջ, նեղ քրասենյակներում մեջ, որու գգարձեմ անդրադարձը ժողովուրդի վրա վատ է, որովհետև ժողովուրդը չի հասկնար, անհասկնալի մեկ գործընթաց է այս մեկը։ Սա մեկ կողմ է, իսկ մյուս կողմ է, գգարձեմ, որ ոչ մեկ տեղ գտանի այս խնդիրը, որովհետև այնքան ադեն
որ երկրի մեկ բաժինը մի քանի հարյուր քառակուսի կիլոմետր այսօր կրաված է թշնամիի կողմէ, այդ թշնամիին հետ մենք չենք կրնար սահմանազատում ունել։ Հետևաբար կգարձեմ, որ վախի մթնոլորտի մեջ ստեղ ձված և վախի մթնոլորտ ստեղծող մեկ գործընթաց է, որու պատճառով կգարձեմ, որ ժողովուրդը այո իրավունք ունի դիմադրելու և իրավունք ունի պահանջելու, որ այս գործընթացը ոչ միայն մի քանի հոգիներու կողմէ որոշվի, այլ նաև ժողովուրդի կողմէ որոշվի։ Նախ ուզում եմ ասել, որ փող վարչապետերի մակարդակով գործում են աշխատանքային խմբեր, հանձնաժողովներ, որտեղ ձերը նշած մասնագետները ներգրաված են, ովքեր պետք է անցկացնեն սահմանազատման աշխատանքները։ Իսկ այդ մասնագետները ծանոթ են ձեզի։ Դե եթե ընդգրկված կլինեն մարդիկ, ովքեր մասնագետ են այդ գործում։ Այսինքն պետք է հանրությունը իմանա, թե ովքեր են այդ մարդիկ։ Դա ուրիշ հարց է, իհարկե պետք է իմանա հանրությունը։ Մյուսը, որ ուզում եմ անպայման լսել ձեզանից, պետք է Ադրբեջանի հետ կարգավորել ի վերջո այս թնջուկը, թե ոչ։ Անպայման որ պետք է կարգավորել, բայց այսպես աջաբարանքով եղած կարգավորումը ոչ մեկ տեղ գտնադանի։ Այս և այս պայմաններում է, ինչպես կսեի, կգտնեմ, երկրի մեկ մասը կրաված է Ադրբեջանի կողմից։ Այնքան ադեն, որ երկրի այդ մասը կրաված կմնա, ոչ մեկ կրավական կգնան կունենալ, որ այդ մասը պիտի չընդլայնվի, և այս նոր ստեղծված սահմանը… Չէ, սահմանազատումը ենթադրում է նաև այդ խնդրի կարգավորումը։ Ենթադրվի, այո, բայց միաժամանակ կտեսնենք, որ մեկ կողմէ Ադրբեջան կփանակցի նոր սահմաններու համար, մյուս կողմէ Ադրբեջանի նախագահը իր սպառնալիքները կգրկնէ։ Այս պայմաններու մեջ, երբ փոխադարձ վստահություն քորություն չունի փանակցողներու միջև, անգարելի է, որ այս բոլորը լավ հետևանքներ ունենա։ Բոլորովին անգարելի է, և ընդհակառակը կգարձեմ, որ ճիշտ հակառակն է, որ կպատրաստվի այսօր։ Ուրեմն ինչ պետք է անել։ Ուրեմն պետք է շատ ավելի լայն համախոհությունը ստեղծել ժողովրդի մեջ, և ոչ միայն, և չաջաբարել այսպես սահմանային խնդիրները անմիջապես լուծելու համար, որպես պայման, երբ կտեսնենք, որ այս նոր սահմանները պիտի կզվին, որպեսի ենթադրաբար Ադրբեջանը թուրսկը Հայաստանի դարացներեն, և շատ հավանական է, որ այս ոչ միայն թուրս չկա Ադրբեջանը, բայց նաև շարունակի իր առաջխաղացքը Հայաստանի մեջ։ Հիմա այսօր Ալիև հայտարարե, որ կպահանջի ոչ միայն այս նոր սահմանները, բայց նաև Սյունիքի մեջ շրջաններ, և նաև օրինակի համար այդ միջանցքը Նախիջևանի և Ադրբեջանի միջև, ինչ պիտի լինի Հայաստանի իշխանությունը հիմա։ Հայաստանի իշխանությունը պատասխանել է, որ միջանցքի խնդիր չի քննարկում երբևէ և չի քննարկվելու, եթե վստահում ենք իհարկե այդ արտահայտություններին։ Վստահ ես, իմ եցվածքը չի փոխվի այս բանով, այս մեկ պատասխանով եցվածքը չի փոխվի։ Գասկացները շատ մեծ են, որովհետև անցյալի և մոտիկ անցյալի փորձառություն ու գոյություն ունի։ Իմ կարծիքով Հայաստանի իշխանությունները այս խնդրի մեջ վախի դրամատրության դակ է, որ գործեն, և այդ վախը մեզ ոչ մեկ քտրական դեր կգտնադանի։ Շնորհակալություն, որ միացաք մեզ, Տիգին Իլդա այսօր։ Շնորհակալություն ձեզ։